1945 թվականին Քենդի ընկերության կողմից արտադրվում է աշխարհում առաջին լրիվ ավտոմատ լվացքի մեքենան։ Իտալական Քենդի ընկերության պաշտոնական գործընկեր Վեգա։ Բարև ձեզ։ Եթերում դարձյալ իր աշխատանքն է սկսում օրը ծրագիրը, ողջունում ենք բոլոր նրանց, ովքեր այս պահին մեզ հետ են։ Բարև ձեզ, բարեկամներ։ Անկասկած այսօր տեղի ունեցած իրադարձություններից ամենակարևորը Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի արտահերթ նստաշրջանն է։ Հավանաբար ձեզանից շատերը արդեն գիտեն, որ պատգամավորների ձայների ճնշող մեծամասնությամբ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նոր նախագահ է ընտրվել Հայաստանի ժողովրդական կուսակցությունը ներկայացնող Արմեն Խաչատրյանը։ Ասենք, որ ձայների ճնշող մեծամասնությամբ ընտրվել են նաև նախագահի երկու տեղակալները, նույն կուսակցության անդամ Գագիկ Ասլանյանը և Հայաստանի Հանրապետական կուսակցությունը ներկայացնող Տիգրան Թորոսյանը։ Բարեկամներ, քիչ հետո մենք ուղիղ եթերում կզրուցենք նորընտիր փող նախագահներից մեկի Գագիկ Ասլանյանի հետ։ Իսկ մեր եթերում արդեն հնչում է առաջին հեռախոսազանգը և մենք կպատասխանենք։ Իհարկե, ալո, մենք ձեզ շատ ուրախալի լսում ենք։ Բարև ձեզ։ Բարձր։ Բարև ձեզ, պարոն Ղուշյան։ Բարև ձեզ։ Ես ողջունում եմ եւ ձեզ, եւ Լիլիթին։ Բարև ձեզ։ Անկեղծ ասած, ես ձեր ծրագրի մշտական ունկնդիրն եմ եւ ինձ համար շատ ցավալի է, որ այսօր մամուլում կան այնպիսի հրապարակումներ, որոնք մեղմ ասած չեն համապատասխանում իրականությանը։ Կներեք, որ ընդհատում եմ, չէիք ներկայանա մեր հերոստատիտողներին։ Ալո։ Ալո։ Ձեզ անհանգստացնում է Նարինե Գալստյանը։ Այո, Նարինե։ Ինձ համար ցավալի է, որ այն լրագրողները, որոնք ընդամենը մեկ շաբաթ առաջ աշխատում էին հաջողանալ ներքին գործերի նախարար Սուրեն Աբրամյանին, այսօր փորձում են առիթից օգտվելով կեղծ լրատվության վարկաբեկել այդ պայծառ, այդ հրաշք մարդու անունը, անվանելով նրան վախկոտ փոքր ոգի, իբրև մի մարդու, որը փախուստի է դիմել ազգային ժողովի դահլիճից։ Պարոն Ղուշյան, միթե այդպիսինները չեն մտածում, որ շատ շուտով գալու է նաև պատասխան տալու ժամանակը։ Դուք ինչու չեք հրավիրում Սուրեն Աբրամյանին հանդես գալու ձեր ծրագրով։ Չէ՞ որ դուք նրան լավ եք ճանաչում։ Այո, շնորհակալություն։ Շնորհակալություն զանգի համար։ Շնորհակալություն եւ խնդրում եմ հարցիս անկեղծ պատասխանել։ Եղավ, շնորհակալություն։ Անկեղծ ասած, ինձ համար էլ ցավալի է, որ մամուլում այդպիսի հրապարակումներ կան։ Իրոք ես պարոն Աբրամյանին շատ լավ եմ ճանաչում եւ ափսոսում եմ, որ այն լրագրողները, որոնք գուցե եւ չեն ճանաչում, թույլ են տալիս նման բաներ գրել մի մարդու հասցեին, որը անցել է Արցախյան ազատամարտը, բազմիցս նայել է մահվան աչկերին ուղիղ, եւ գիտեք, շատերը նույնիսկ չգիտեն, որ այդ օրը, երբ տեղի ունեցան այդ չարաբաստիկ իրադարձությունները, պարոն Աբրամյանը կարողացել է դուրս գալ այդ դժողային իրավիճակից եւ ամբողջ մնացած ժամանակը անցկացրել է կազմակերպելով այն ամենը, որպեսզի այդ, ինչպես ասում են, այդ դժբախտությունը այլ ավելի չընդլայնվի, որովհետև նա սերտորեն համագործակցել է եւ բանակի ղեկավարության, պաշտպանության նախարարության ղեկավարության հետ։ Մի խոսքով, այնինչ արել է Սուրեն Աբրամյանը, այդ մասին հավանաբար շատ շուտով կիմանաք եւ իհարկե շատ ցավում եմ, որ մարդիկ շտապում են պիտակներ կպցնել, մի բան, որը երբեք պատիվ չի բերում։ Շնորհակալություն ձեր զանգի համար, կարծում եմ, որ մենք առաջիկայում նույնիսկ հնարավորություն կունենանք զրուցելու պարոն Աբրամյանի հետ եւ ճշմարտությունը, որը միշտ մեկն է, անպայման կհաղթահարի։ Սիրելի բարեկամներ, ես ասացի, որ այսօր մենք երկու հյուր ունենք, նրանցից առաջինին ուզում եմ ձեզ ներկայացնել Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նորընտիր փոխնախագահ Գագիկ Ասլանյանին։ Պարոն Ասլանյան, ես գիտեմ, թե այդ իրոք այդ դաժան դեպքերից հետո, այդ չարաբաստիկ դեպքերից հետո ինչպիսի ապրումներ եք ունեցել, որովհետև դուք այնուամենայնիվ ներկայ եք եղել այդ դժողքում, տեսել եք այդ ամենը ձեր աչքերով, բայց ես չէի ուզենա մեր զրույցը սկսենք այդ ամենով, նախ ուզում եմ մեր հեռուստադիտողների անունից ձեզ շնորհավորել, որովհետև այսօր բարեբախտաբար ամեն ինչ կարգավորվել է արդեն եւ մենք ունեցանք արդեն մեր ազգային ժողովի նորընտիր նախագահ, նրա երկու տեղակալները եւ այնպես որ ընդունեք մեր հեռուստադիտողների կողմից շնորհավորանքներ եւ ձեզ եւ ձեր գործընկերներին։ Շնորհակալություն, սիրելի Համլետ, շնորհակալություն Լիլիթ հրավերքի համար։ Անկեղծ ասեմ, այս ծրագիրը, որը ծրագիրը մեր ընտանիքի կողմից սիրված ծրագրերից մեկն է, սպասում են մեր տան անդամները ամեն օր
եւ այդ մեծ հետաքրությամբ են դիտում ձեր ծրագրերը, հատկապես ձեր այն մարդկային վերաբերմունքը մեր քաղաքացիների այսօր, ես գիտենք ինչպեսի վիճակում են շատ շատ քաղաքացիներ այսօր մեր հանրապետությունում, եւ ձեր այդ հոգատար մեծ վերաբերմունքը նման մարդկանց նկատմամբ բավականին ոգևորում է։ Ես ուրախ եմ այսօր գտնվելու ձեր ստուդիայում, ձեր ծրագրում։ Շնորհակալություն շնորհավորանքի համար ազգային ժողովի պատգամավոր Ռիս նախագահի տեղակալ ընտրվելու կապակցությամբ։ Ես այս ընտրության արդյունքը ավելի շատ վերագրում եմ այն բանին, որ ազգային ժողովում այս ոչրագործությունից հետո ձևավորված մթնոլորտը բավականին միասնական է, և տրամադրվածությունը այնպիսին է, որ բոլոր քաղաքական ուժերը, ազգային ժողովում ձևավորված խմբակցությունները, կայունություն խումբը գտնում են, որ պետք է շարունակել այն, ինչ թողել են մեր առաջնորդները, այսինքն այն ստատուս քվոն, որ կար ազգային ժողովում Կարեն Դեմիրճյանի եւ Ազգին Սարգսյանի օրոք, պետք է պահպանել, եւ ես որպես ժողովրդական կուսակցության ներկայացուցիչ պաշտպանվեցի միասնության դաշինքի եւ կայունություն խմբի կողմից նախագահի թեկնածություն առաջադրվելու առումով, եւ այն վերաբերմունքը, որը կար մյուս խմբակցությունների կողմից, որ իրենք աջակցում եւ պաշտպանում են միասնություն դաշինքի կողմից առաջադրվող թեկնածություններին, արդյունքը եղավ այն, որ ես ընտրվեցի ազգային ժողովի նախագահի տեղակալ, հասկանալով, թե ինչ մեծ բեռի տակ ենք մենք ընկել, հույս ունեմ, որ միայն մեր բոլոր պատգամավորների եւ այսօր այս ողբերգությունից հետո մեր ժողովրդի այդպես, ինչպես ասած, ոգեւ համախմբվածությունը, ավելի շուտ համախմբվածությունը, այս որ անհրաժեշտ է գտնել երկել վիճակից դուրս գալու համար, մեկ անպայման պատժել մեղավորներին եւ գտնել իսկական մեղավորներին այս ոչրագործությունը կատարելու համար, այս հարցերի շուրջը համախմբված մեր ժողովրդի եւ մեր ազգային ժողովի պատգամավորների տրամադրվածությունը, որ իրոք անհրաժեշտ է երկ գտնել այս վիճակից դուրս գալու համար, ինձ ուսադրում է, որ մենք եւ մեր տրամադրվածությունը կօգտագործենք, որպեսզի իրոք շարունակենք այն գործը, ինչ որ թողել են մեր առաջնորդները Կարեն Դեմիրճյան եւ Ազգին Սարգսյան։ Գիտեք, պարոն Ասլանյան, ես հիշում եմ ձեզ դեռ առաջին օրը, երբ նոր էիք դուրս եկել ազգային ժողովի նիստերի դահլիճից, իհարկե այդ ամենը տեսնող մարդու համար շատ դժվար է նորից վերականգնվել, բայց մենք եթե չվերհիշենք այդ ամենը, եթե չդատապարտենք, երբեք չեն կանի այն ամենը, որպեսի նման իրավիճակ այլևս կրկնվի։ Այնուամենայնիվ, ականատեսի աչքերով, եթե փորձենք մեկ անգամ էլ վերադառնալ հոկտեմբերի 27-ի այդ ողբերգական դեպքերին, ինչ կուզենայիք ասել այդ մասին։ Համենից ինձ համար իրոք շատ դժվար է վերապրել այդ ամենը, որովհետև այն, ինչ կատարվեց իմ աչքի առաջ, ուղղակի դժվարանում եմ նույնիսկ նկարագրել, որովհետև ես տեսա այն, ինչ որ կյանքում ես չէի տեսել։ Կրակոցներ աչքի առաջ, ընդ որում ազգային ժողովի շենքում, երբ որ լսում ես նախարարի պատասխանը եւ շուրջ ծուխ կրակներ, ուղղակի աչքիդ առաջ, եւ ես նստած եմ Ազգին Սարգսյանի կողք, եւ շատ անսպասելի բաներ, նույնիսկ հասկացանք, թե ինչ էր կատարվում այդ պահին, իրոք չենք հասկանում, թե ինչ էր կատարվում, իսկ երբ որ ուշքի եկանք, արդեն պարկած տեղից, երբ որ գլուխներից բարձրացեցինք, տեսանք, թե ինչ արյունայեղություն է տեղ ունեցել այդ ազգային ժողովի շենքի դահլիճում, ինչ ասեմ, ես մինչև այսօր էլ չեմ կարողանում հասկանալ է ձեր վիճակը։ Գիտեք, ինձ հուշում են, որ զանգ կա, մենք հիմա փորձենք այդ զանգին պատասխանել, եւ կարծում եմ, որ հեռուստադիտողը, իհարկե ցանկացած հեռուստադիտող, որ դիտում է այս պահին մեր ծրագիրը, երևի համոզված է, որ այնինչ կատարվել է իրոք մտամեզագույն ողբերգություն է, եւ սիրելի բարեկամներ, գիտեք, եւ այսօր առիթն է այնպիսին, որ պիտի շնորհավորենք մեր
նորընտիր փող նախագահին ազգային ժողովի, բայց հասկանում եք, որ վերքը այնքան խորն է, որ չի մոռացվում։ Ալո, լսում եք, ընդհատվել եք ապա, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ձեզ անհանգստացնում է Ռուբիկ Միքայելյանը։ Այո։ Շատ ողջունված եք ես զովազներին, ընտանիքներին, Դեմիրճյանին, Վազգեն Սարգսյանին, Յուրիկ Բաշյանին, որը տա իմ երկրացի, իմ ձեմլակը, բարեկամ, խորև ուշտով տիսկիցով ցավակցում եմ։ Եվ կցանկանայի, որ այդ անիդյալները, որոնք այդ շուն արեցին այդ գերագույն խորհրդի վրա, ես կցանկանայի, որ դրանց դատաստան չլինի, միանգամից հրապարակում, միանգամից դրանց վառել այդ մնացածներին, այդ դրանց պիտի վառեն, որ դրանք իրավունք չունեն օդ շնչելու։ Խորհրդի շնորհակալությունս եմ այտնում Արմեն Հերոսոտեսյան աշխատողներին, որ այս դաժան օրերին հաղորդումները կատարեցին ժամանակին։ Եղավ շնորհակալություն, տեսնում եք, հերոստատիտողը նույնպես վրդովված է, բայց կարծում եմ, որ… Իրոք, սա է ժողովրդի ձայնը, այն հոց բազմություններ, որ մասնակցում են այդ սրքո արարողությանը, դա է ժողովրդի ձայնը, ճիչը, ոչ թե ստահակների, որոնք ազգային ժողովի դալիճում այդ վճռագործությունից հետո ժողովրդի անունից էին խոսում, թե սա ժողովուրդը կգա, կաջակցի և շնորհակալությունը կհայտնի իրենց։ Պարոն Ասլանյան, այսօր ազգային ժողովում տեղի ունեցած ղեկավարության ընտրությունները անշուշտ մեր հերոստատիտողների շրջանում մեծ հետաքրքրություն են առաջացրել։ Եվ եթե կարելի է, մեկ անգամ ևս խնդրեմ, անդրադարձեք ընտրությունների արդյունքներին։ Մինչև հարցի պատասխանելը, թույլ տվեք, ես շնորհավոր եմ ազգային ժողովի նորընտիր նախագահին, իմ գործընկեր Արմեն Խաչատրյանին, փոխնախագահ Տիգրան Թորոսյանին, իմ լավ ընկերոջը։ Այս ընտրությունը և ընտրությունից հետո միմյանց շնորհավորում էինք, բայց ես ավելի շուտ այս շնորհավորանքները գնահատում եմ որպես ազգային ժողովի ձևավորված արդեն, որպես կարևոր, որովհետև գլխատվեց ազգային ժողովը։ Եվ փաստորեն մոտ մի շաբաթ մենք չունեինք ազգային ժողով, ձևավորված ազգային ժողով, չկար նախագահ, չկար փոխնախագահներ։ Այդ առումով ես շնորհավորում եմ մեր ձևավորված, որը հույս և վճռականություն ունի անպայման շարունակելու սկսած գործը։ Իսկ ինչ վերաբերում է ընտրությունների արդյունքներին, ես կրկնում եմ, սա միայն քաղաքական ուժերի գիտակցական մոտեցումներ հարցի, որ քաղաքական մեծ որակական ուժ ունեցող միասնություն դաշինքը պետք է շարունակի իր վրա ստանձնած պարտավորությունները ժողովրդի առաջ։ Մենք ստացել ենք ժողովրդի վստահության քվեն, ճիշտ գլխատեցին, փորձեցին վերացնել այն, ինչ որ ստեղծվել էր այս կարճ ժամանակաշրջանում, բայց այն վճռականությունը, որ կա միասնություն դաշինքում, այն գիտակցումը, որ միասնություն դաշինքը, որին ապավինում է ժողովուրդը, պետք է իրոք շարունակի այդ հզոր մարդկանց նախաձեռնած գործը, ուրեմն այդ առումով խմբակցությունները, կուսակցությունները իրոք ձեռք մեկնեցին աջակցելու, և որի համար ես իմ շնորհակալություն եմ հայտնում նաև իմ գործընկերներ այլ կուսակցությունների պատգամավորներից։ Ինձ հուշում եմ, որ հերթական զանգն է եթերում, փորձենք այդ զանգին էլ պատասխանել։ Ալո, բարև ձեզ, լսում ենք։ Բարև ձեզ, վերջապես այս 5 օրվա մեջ իմ մեջ ուժ գտա ձեր հետ կիսվելու իմ մտահոգությունները։ Ես որպես հայ քրիստոնյակին, մայր, քույր, ցավակցում եմ գիտակից հայ ազգին։ Ազգի անառակ որդների ձեռքով իրենց հոգին են ավանդել Աստծուն մեր ժողովրդի սիրելի և իրոք ժողովրդի կողմից ընտրյալ ղեկավարները։ Ես ուզում եմ ձեր միջոցով նրանց համախոհներին ասել, որ ազգի անունից խոսող չարի կամակատար այդ ուժերը ընտրեցին այն պահը, երբ հայ ժողովուրդը պատրաստվում էր կաթողիկոսական օծման ազգային տոնախմբությանը։ Նրանք այդ օրը ձեռք բարձրացրին պետության իշխանավորների վրա, մոռանալով, որ ամեն իշխանություն Աստծուց է, և ոչ մի պետության ղեկավար առանց Աստծո կանքի թագավոր չի դառնում։
պահանջվում է հնազանդվել պետության ղեկավարներին։ Եվ ես խնդրում եմ ամբողջ հայ ազգին կանգնեն աղոթքի, որովհետև այդ օրը ոչ թե աշխարհիկ մարդկանց ցնցեցին ու ազգին, այլ հավատացած եղեք, որ Աստծո զայրույթն են բորբոքել։ Եվ տիրոջ անունը տալով պետք է խնդրենք նրա ողորմությունը մեզ ավելին, որ աշխարհիկ ակնկալիքներով, նորից եմ կրկնում, աշխարհիկ ակնկալիքներով արհավիրքների չարժանանանք։ Շնորհակալություն ձեր զանգի համար, եթե կարելի է դուք էլ ներկայացեք մեր հեռուստադիտողներին։ Անյա Կարապետյան։ Եղավ տիկին Անյա։ Տեսնում եք, ժողովրդի ձայնը, ժողովրդի կարծիքը։ Սա է ժողովրդի ձայնը, իրոք սա է ժողովրդի ձայնը, ես հավատացնում եմ ձեզ, սիրելի հեռուստադիտողներ, որ նորընտիր ազգային ժողովի նախագահությունը և պատգամավորները վճռական են տրամադրված հետևելու այն գործին, որ տարվում է հետաքննությունը, բացահայտելու իսկական մեղավորներին։ Մենք սա գնահատում ենք քաղաքական սպանություն, սա ոտնձգություններ միասնություն դաշինքի դեմ, զոհվեցին միասնություն դաշինքի լիդերները, զոհվեցին միասնության դաշինքի անդամները։ Մենք վճռական ենք այս հարցում, որ իրոք ոչ թե գործիքները, այդ ստահակները պետք է միայն պատժվեն, այլ պատվիրատուները։ Իմ մոտ այդպիսի համենայն դեպս տպավորություն էր, որ դալիճում նստած լսում էի դրանց դատողությունները, դրանց խոսքը, զգում էի, որ դա միայն իրենց խելքի, իրենց մտածածի արդյունքը չի, այդ կառավարվում էին ինչ-որ ուժերի կողմից։ Ճիշտ է, քննությունը ամեն ինչ կբացահայտի, բայց իմ տպավորությունը այդպիսին է, և չեմ կարող թաքցնել իմ կարծիքը այս հարցի մասին։ Գիտեք, հեռուստադիտողներն անշուշտ կհետաքրքրեն այսպիսի մի հարց, ազգային ժողովի նորընտիր ղեկավարությունը ինչ ծրագրեր, անելիքներ արդեն դրել իր առջև։ Ազգային ժողովի նորընտիր ղեկավարությունը նոր ծրագիր չի դրել իր առջև։ Մենք շարունակելու ենք սկսած գործը։ Ճիշտ է, հասկանում ենք, որ այն ինչ գրված է ծրագրի վրա, ծրագրում պետք է իրականացնել, բայց միևնույն ժամանակ մենք չունենք այդ հզոր լիդերները, չունենք Արեն Դեմիրճյան և Ազգին Սարգսյան, որոնք ունեին մտահղացումներ, մտքեր, որ ամեն ինչ չի, որ արտացոլված էին այդ ծրագրերում նախադասություններով թղթի վրա։ Շատ բան այս առումով մեր համար այս բացակայում է, բայց այն, ինչ որ գրված է, ինչ ճանապարհներով պետք է մենք հասնենք, հասկանալով հանդերձ, որ դժվարություններ շատ են լինելու, որովհետև իմաստուն Կարեն Դեմիրճյանը ամեն պահի համար ուներ լուծման իր առաջարկող ձևերը, մեթոդները, սրա կարիքը և տեղը մենք հիմա շատ կզգանք, բայց բոլոր դեպքերում այն ինչ որ ուզում էին, որ այս երկիրը բարգավաճի, որ մարդիկ մարդավայլ ապրեն իրենց երկրում, որ հայը չկորցնի իր տեսակը, որ շարունակենք պարկեշտ հայավարի ապրել մեր երկրում, որ լինենք երկրի տերը, երկրի զավակը, հայրենիք, ոչ թե տարածք, այդ խնդիրները մենք պետք է անպայման լուծենք։ Պարոն Ասլանյան, քիչ առաջ մենք խոսեցինք ազգային ժողովի նախագահության ընտրությունների մասին, հիմա կրկին փորձենք անդրադառնալ այդ թեմային, և այս անգամ արդեն տեսնենք, թե հեռուստադիտողներն ինչպես են վերաբերում այդ ընտրություններին։ Այո, ես հիշեցնեմ հարցը, ձեզ զգուշացնում են այսօր ազգային ժողովում տեղի ունեցած ընտրությունների արդյունքները, տեսնենք, թե ինչ են պատասխանում մեր հեռուստադիտողները։ Այո, 37 և ոչ 9։ Տեսնում եք, ես կարծում եմ, որ սա արդեն գնահատական է, մինչև այսօր մեզ միացած հեռուստադիտողներից 37-ը այո և 9-ը դժգոհ են, դե հասկանալի է մարդկանց, որովհետև այս ամենից հետո ես ցանկեղծ ասած սպասում եմ, որ կարող է և դժգոհների թիվ ավելի մեծ լինել, որովհետև հասկանալի է պատճառը, բայց փառք Աստծո, որ մեր ժողովուրդը նորից համախմբվել է։ Ճիշտ է, Կարեն Դեմիրճյանից հետո տեսնել Արմեն Խաչատրյան, դա անհամեմատելի բաներ են, բայց բոլոր դեպքերում ես իմ շնորհակալությունն եմ հայտնում մեր հեռուստադիտողներից այս վստահության ձայները տալու համար, և խոստանում եմ, որ այն հույսերը, որ կապել են միասնություն դաշինքի հետ,
ես իմ կողմից եւ իմ գործընկերների կողմից հավաստիացնում եմ ձեզ, որ մենք անպայման կհասնենք, կկատարենք այդ մեր ծրագրերը, խոստանում եմ։ Պարոն Ասլանյան, ես նույնպես ուզում եմ մեր հեռուստադիտողների անունից մեկ անգամ եւս ձեզ շնորհավորել Արմեն Խաչատրյանին, Տիգրան Թորոսյանին։ Ես կարծում եմ, որ այն բարեկամությունը, որ մենք ունենք ազգային ժողովի հետ, պիտի շարունակվի, եւ հատկապես նորընտիր ղեկավարությունը ազգային ժողովի երևի, ինչպես ինքներդ ասացիք, կշարունակի Կարեն Դեմիրճյանի, Վազգեն Սարգսյանի այն ծրագիրը, որը իրոք մեր ժողովրդին կարող է այս դժվար վիճակից հանել։ Այդ իսկ պատճառով հրաժեշտից առաջ կուզենայի, որ դուք ևս մեկ անգամ ձեր խոսքը ուղղեիք մեր հեռուստադիտողներին, որտեղ նրանք այսօր հատկապես նորընտիր ազգային ժողովի ղեկավարներից սպասելիքներ ունեն։ Սիրելի հայրենակիցներ, սիրելի հեռուստադիտողներ, ամենից առաջ ես այս սկորերից հետո ցանկանում եմ համբերություն բոլորիս։ Պարոն Ասլանյան, ձեզ մեկ անգամ եւս հաջողություն եմ մաղթում։ Կարծում եմ, որ իրոք միահամուռ ուժերով, միասնական դառնալով մենք կհաղթանանք այս դժվարությունները։ Շնորհակալություն, Սիրելյան։ Մենք գնահատում ենք հոկտեմբերի 27-ի դեպքերը իբրև ոչակորձություն ուղված ոչ միայն մեր ժողովրդի լավագույն զավակներին, այլև մեր պետականության դեմ։ Սա է մեր գնահատականը տեղի ունեցած դեպքերը։ Խիստ քննադատելով կատարվածը, գրողներն ընդգծեցին զոհված պետական գործիչների անուրանալի վաստակը հայանկախ պետականության կայացման գործում։ Նրանց զայրույթն ուղղված էր այն հանգամանքին, որ այդ ոչրագործության կատարողները հայ ժողովրդի ներկայացուցիչներ են։ Կատարվածի պատճառներն ամեն ոք թող իր մեջ փնտրի ենթատեքստով, քննադատության արժանացավ նաև մամուլը։ Ըստ որոշ գրողների, զանգվածային լրատվամիջոցներում Հայաստանի Հանրապետության իշխանությունների փախարակումներն են նպաստել նման հակապետական գործողությունների զարգացմանը։ Իհարկե նաև քաղաքական վերլուծություններ եղան։ Արվեստի ինստիտուտի տնօրեն Լևոն Հախվերդյանը հայտարարեց, որ կատարվածը վերջին տարիներին Հայաստանում հասարակության խիստ բևեռացման արդյունք է, և որ սոցիալական լարվածության պայմաններում նմանատիպ պայթյուններ կարելի էր սպասել։ Ինչ վերաբերվում է զանգվածային լրատվամիջոցների նկատմամբ հնչած մեղադրանքներին, ապա նկատենք միայն, որ մամուլը տվյալ դեպքում քավության նոխազի ամենահարմար թեկնածուն չէ։ Սիրելի բարեկամներ, ես ձեզ ուզում եմ ներկայացնել մեր ծրագրի երկրորդ հյուրին, ճիշտն ասած անսպասելի մեզ հյուր եկավ Վահան Հովանեսյանը, Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի ևս մեկ պատգամավոր, անձնաժողովի նախագահ։ Անկեղծ ասած, քանի որ ինձ համար անսպասելի էր, ինչպես ասում են, մեր հանդիպումը ուղիղ եթերում, ես կուզենայի նախ ձեզ էլ շնորհավորել, որտեղ այսօր Հայաստանի Հանրապետության ազգային ժողովում տեղի ունեցավ մի իրադարձություն, այդ չարաբաստիկ դեպքերից հետո ընտրվեց նոր նախագահ ազգային ժողովի, նոր տեղակալները, և կարծում եմ, որ դուք էլ երևի նախ կսկսեք այդ շնորհավորանքով։ Այո, իհարկե գիտեք, այս պայմաններում շնորհավորանք բառը, որ սովորաբար ինչ-որ ուրախության հետ է կապված լինում, մի քիչ երևի տեղին էլ չի հնչում, բայց շնորհավորանքին եթե գումարեմ իմ ցանկությունը, որ մեր նորընտիր ղեկավարությունը ազգային ժողովի կարողանա շարունակել այն, ինչ սկսված էր, ապա երևի այդ շնորհավորանքը ավելի տեղին կլինի Արմենին Խաչատրյան շուտափույթ արագ ապաքինում առանց հետևանքների, որտեղ նրա աջ ձեռքը նրան և մեզ բոլորիս դեռ շատ պետք կգա, և իր գործընկերներին, տեղակալներին, որոնցից մեկը քիչ առաջ շատ այստեղ հետաքրքիր ելույթ ունեցավ, նրանց էլ հաջողություն, և մենք ամեն կերպ կաջակցենք նրանց աշխատանքի մեջ, ինչպես աջակցեցինք այսօր ընտրության ընթացքում։ Գիտեք, այս ազգային ժողովի տարբերություն նախորդներից ձևավորեց մի նոր քաղաքական կուլտուրա։ Իհարկե պետք է ասել, որ այստեղ շատ մեծ էր Կարեն Սերոփի Դեմիրճյանի ներդրումը, որովհետև նրան հաջողվեց ստեղծել մի բարի և փոխադարձ վստահության մտնոլորտ։ Իմիջիայլոց ավելի լայն իմաստով հասարակության մեջ այդպիսի մտնոլորտի ստեղծման առաջին քայլերը արեց դեռ Ռոբերտ Քոչարյանը իր նախագահ ընտրվելուց հետո, և հսկայական մեծ է ավանդը Վազգեն Սարգսյանի։ Այսօր պաստորեն մենք կանգնած էինք մի իրավիճակի առաջ, արդեն մոտ էինք այն իրավիճակին, երբ Վազգեն Սարգսյանին հաջողվեց ձևավորել
քննադատությունը ընկալելու կուլտուրա այս երկրում, որ երբ քննադատողին ոչ թե ձերբակալում կամ ծեծում են, այլ լսում են ու փորձում են ընկալել նրա ասացի ճշմարտությունը։ Ցավոք սրտի հիմա մենք մի քանի քայլ հետ գնացինք, որովհետև պատկերացրեք, օրինակ մարդկանց վաղը խորհրդարանում կամ խորհրդարանից դուրս, որոնք քննադատեն, ասենք, այս կամ այն տնտեսական կամ քաղաքական ծրագիրը, եւ ակամայից նրանք կարող են հայտնվել մի շատ վատ վիճակի մեջ, երբ նրանց ասացները ինչ-որ չափով համընկնեն այն հայտարարություններին, որ հնչում էին դահլիճից Նայիրի Հունանյանի կողմից կամ նրա այդ խմբի, մյուս կողմից կարող են փարիսեաբար ասել, որ դուք քննադատողներդ նպաստում եք, որ Հայաստանում նորից ինչ-որ երիտասարդներ տերորի դիմեն, դուք դաստիարակում եք զենքով դիմադրողների, եւ այլն եւ այլն։ Իսկապես մենք դժվար կացության մեջ հայտնվեցինք, մի հասարակություն, որը արդեն մոտենում էր քաղաքացիական հասարակություն, չէր դարել դեռ, բայց մոտենում էր, հիմա հայտնվեց մի վիճակի մեջ, որը շատ ավելի ծանր է։ Կարծում եմ կհաղթահարենք, եւ ուստի շնորհավորանքս մեր նոր ընտիր ընկերներին, եւ վաղն էլ կամ մոտ օրերիս նշանակվելիք վարչապետին եւ կառավարության անդամներին, այդ շնորհավորանքս դառնության հետ է խառնված, եւ մի քիչ էլ տագնապի այս դժվար նոր խնդիրները, որքանով կկարողանա լուծել, բայց մենք, մեր պատգամավորական ֆրակցիան եւ ընդհանրապես կուսակցությունը ամեն ինչ կանենք, իհարկե, որ դա նրանց հաջողվի, որտեղ դրանից կախված է մեր բոլորիս հայրենիքի, մեր ընդհանուր հայրենիքի վիճակը եւ հաջողությունը։ Գիտեք, եկեք մի զանգի էլ պատասխանենք, որից հետո շարունակենք մեր զրույցը։ Այո, մենք ձեզ լսում ենք։ Բարև ձեզ, հարգելի հեռուստատեսողներ, սրտամ ցավակցում եմ 27-ի նահատակների հարազատներին եւ ողջ հայ ժողովրդին։ Կորցրինք նոր հայրենիքներ խաղաղ պայմաններում, կորցրինք մեր հանգստությունը։ Մենք շատ արհավիրքներ ենք տեսել եւ չենք ընկճվել։ Աշխատել ենք հավաքել մեր ամբողջ ուժերը ապրելու եւ արարելու համար։ Ես կասեմ չափածո, որ ծնվեց ներքին հուզմունքից։ Կսկի սրտի կսկից ու ցավ ապտակ, ապտակ մեզ բոլորիս ողջ աշխարհին, որ լուր դիտում էր վայրակ գործերը խուժանի։ Կարծում էինք տվել ենք զոհեր ու չենք տալու էլ։ Արյունն ընտրյալների կջնջի ճիգն այն բիշտ ուժի, որ խաղացել է բախտի հետ ազգի ու ճիվաղ կոչվել մշտապես, աշխարհի որ անկյունում էլ որ նա ծնված լինի։ Պատմության անիվը ետ չի պտտվի, ուրիշ է այժմ ժողովուրդը մեր։ Հոգիները խոլ ցավերից արյանում են լոկ, տնում բազում նոր կորյուններ ու գնում հաստատ դեպ արևը կյանքի։ Ձեր զանգի համար շնորհակալություն, ով է եթերում ես հետ։ Եթերում է ֆիզիկոս երկահան Այիդա Մնացականյանը։ Շնորհակալություն տիկին Այիդա։ Ահա, ես էլ ուրեմն շնորհակալ եմ։ Տեսնում, գիտեք, այսօր մենք վաղ առավոտից զանգեր ենք ստացել։ Միասնական լինենք եւ վատ օրերին միասնական լինենք եւ լավ օրեր անպայման կտեսնենք, անպայման կտեսնենք, հույսով եմ ես։ Լիահույս եմ։ Շնորհակալություն։ Ձեզ նույնպես այդ ամենը ձեզ էլ վերաբերվում։ Այսօր, գիտեք, ասում են, վաղ առավոտից մենք զանգեր ենք անընդհատ ստացել, մարդիկ անընդհատ չեն կարողանում ոչ մի կերպ մոռանալ հոկտեմբերի 27-ի դեպքերը։ Մենք միտումնավոր մարդկանց հետ երկար զրուցել ենք, զանգերից մի մասը ձայնագրել ենք, եւ երբ լսում ես այդ զանգերը, պարզապես այնպիսի ապրումներ ես ունենում, որ այս ամենը կարծես թե մի աննկարագրելի երազ լինի։ Եկեք այնուամենայնիվ չխախտենք ավանդույթը, դուք էլ մի քանի խոսք ասեք հոկտեմբերի 27-ի այդ չարաբաստիկ դեպքերի մասին։ Գիտեք, ինձ հիմա մի քիչ ավելի դժվար է խոսել, քան առաջին օրերին, որովհետև մարդիկ տարբեր կերպ են ընկալում նման դեպքերը։ Ես երեկ մեկի հետ առիթ ունեցա զրուցելու, եւ նա ինձ ասաց, որ վերջապես սկսում է շոկից դուրս գալ, եւ ես նրան նախանձեցի, որովհետև իմ մոտ շոկը նոր սկսվում է։ Ես միտեղ մի թերթում կարծացի, որ զարմանքով հարցնում էին, թե զարմանքով ու երևի ինչ-որ մի թունավոր մտքով էլ հարցնում էին, թե ինչպես է, որ Վազգեն Մանուկյանը եւ Վահան Հովանեսյանը այդքան հանգիստ են։ Մարդկանց խառնվածքից է։ Ես շատ եմ տեսել երևի
Եվ այս իմաստով առաջին երկու օրը, երբ ամենատագնապալի պահերն էին, իսկապես դեռ ցավը մինչև վերջ, մինչև տեղ չէր հասել, բայց այսօր արդեն ես սկսեցի ինձ շատ ավելի դառը մտքերի վրա բռնել։ Ես սկսեցի այսօր արդեն նայել հեռանկարները, եւ այդ հեռանկարները, իհարկե ես օպտիմիստ եմ, մենք կհաղթարենք, կանցնենք, բայց ես սկսեցի արդեն մտածել սարսափելի բաների մասին։ Ես սկսեցի մտածել, որ միգուցե այն, որ մենք անընդհատ փորձրել ենք մեր անկախությունը, ինչ որ անհասկանալի պատահարների պատճառով, միգուցե ինչ որտեղ մի քիչ էլ մենք ենք մեղավոր, միգուցե մենք այդքան չենք կարողանում հասկանալ, ինչքան թանկ է պետականությունն ու անկախությունը, միգուցե մենք ինչ որտեղ մեղավոր ենք, որ այդ գնահատականը ինքներս լավ չենք տվել։ 27-ին ես դահլիճի մեջ չեմ եղել, ես եղել եմ շենքի մեջ, մինչև վերջ փորձելով ինչ որ չափով օգտակար լինել, բայց դահլիճի մեջ ես չեմ եղել, սովորաբար այդ հարց ու պատասխանի ժամանակ շատերը չեն լինում, գոնե ինչպես ես եմ նկատել, որովհետև շատ էլ մի պտղաբեր պրոցեդուրա չեմ նկատում, դա համարվում է, որ մենք արդյունավետ չեմ շատ էլ նկատում, բայց ես ափսոսում եմ, որ ես չգիտեք, միշտ թվում է, որ դու եթե այնտեղ լինեիր, կկարողանայիր ինչ-որ բան փոխել, ինչ-որ բան այսպես կգնար կամ չէ, բայց իհարկե գիտակցում եմ նաև, որ դա այդպես չի, այդպես չի, եւ մի բան գիտեմ, որպես պատմաբան նման բան ոչ մի տեղ երբեք չի եղել, այստեղ էլ մենք առաջինները դուրս եկանք, եւ դա իհարկե ողբերգական նվաճում էր մեր դե մարդկանց կարծիքներ, դուք իհարկե այսքան օրերին հատ լսում եք։ Հա, իդեպ վերջերս լսեցի, որ շուտ ինչու մտածում էին, որ ժողովրդը պիտի գար իրենց հերո ազգային հերոսների կեցվածքով այնտեղից դուրս։ Իհարկե բոլորի համար հասկանալի է, որ մեր ժողովուրդը նման կոչով չէր գա, չէին գա, եւ ոչ մի քաղաքական ուժ չէր կարող, ոչ ոք, ոչ մի նորմալ մարդ չէր կարող ողջունել նման արարքը, եւ ավելի, ասենք, այդ մարդկանց փորձեր ինչ-որ ձևով սատարել, սա բնական է։ Բայց ես պետք է ասեմ այս հարցի հետ կապված, որ երևի մեզ մոտ դեռ լավ չի զարգացած, տեսեք, պետական եւ քաղաքական մտածելակերպը պիտի ներեք, որ ասում եմ, դա, բայց նաեւ մաս մեդիայի որոշ իմաստով մամուլի եւ հերոստատեսության մեջ։ Օրինակ ես մի բան նկատեցի սարսափով այդ գիշեր, Նայիրի Հունանյանի հետ կապվում էին հեռախոսով թղթակիցները եւ տալիս նրան բաց եթերի հնարավորություն, մինչեւ որ դա որոշեց անել նախագահը։ Ես օրինակ դատի կտայի, որովհետեւ իսկ եթե օրինակ այդ եթերի պատճառով ինչ որտեղ ինչ որ խլրտում սկսվեր, չես իմանում, չէ՞, դու չգիտես դեռ թղթակիցես, դու չես իմանում դեռ այս մարդիկ դուրսը ունեն, օգնականներ չունեն, ինչքան են դրանք, ուժեղ են, զինված են, որտեղ են, ինչպես կարելի էր այդ բանը անել։ Երկրորդ, մի աղջիկ, չգիտեմ որ կանալով, ուղիղ եթերում հարցնում է շենքի մեջ գտնվող մի իր կոլեգայի, թե Ռուսաստանից եկած այդ ջոկատը գրոհային, այդ ալֆա կամ ինչ-որ նման մի բան, արդեն եկել է կամ չի եկել, դու ինչ իրանք ունես նման հարցեր տալու։ Դա շատ ինձ հիշեցնում է այն ժամանակները, երբ ամբողջ Երևանը իրար հարցնում էր առաջին գրադը, թռավ Ղարաբաղ, թե չթռավ Ուղղաթիռով, այսինքն չգիտես ինչի, բոլորը ամեն ինչ գիտեն ու բոլորը համարում են իրենց պարտքը դրա մասին խոսել բարձրաձայն։ Այս ձևով ազգային անվտանգություն չի ստեղծվում։ Գիտում եմ իհարկե ձեր մտահոգությունը, զանգ եկեք պատասխանենք։ Ալո, բարև ձեզ։ Ալո, բարի երեկո։ Բարև ձեզ։ Համլետ, բարի երեկո բոլորիդ, անհանգստացնում է ձեզ Արմեն Խանդիկյան։ Հա, Արմեն, շատ ուրախ եմ, մեր մտավորականներին մեղադրանք էլ ենք ներկայացնում, որ քիչ են ակտիվացել, բայց… Ես կարծեմ ձեր ժամով այդ մեղադրանքը հնչեց հենց առաջին օրը, ես այդ մեղադրանքի ինքս չեմ ընդունում, նախ իհարկե միանում եմ բոլոր ցավակցական խոսքերին, ինքս էլ ծնծված եմ այդ ջիվաղային երեկոյի հետևանքով, ծնծված ինչպես ամբողջ ժողովուրդը։ Մտավորականները կան, այստեղ են, դեռ բոլորը չեն մնացել։ Արմեն, կներես, որ ընդհատում եմ, ես կարծում եմ, որ առաջիկա հաղորդումներից մեկում դու մեզ անպայման կհյուրընկալվես։ Սիրով, եւ ես կուզենայի, որ ես ինքս հեռաձայնող չեմ բնույթով իմ։ Այո։ Ավելի ճիշտ կլիներ, որ եթե հյուրընկալվեմ, որևէ հարցի փորձեմ պատասխանել, բայց
այսօր ուղղակի ինքս ինձ ստիպեցի հերաձայնել, նախ ինչու են, ինչպես են մտել շենք, այդ հարց ինձ այդքան էլ չի հետաքրքրում այս պահին, մտել են բոլորիս ուղղակի ամենաթողտվության պատճառով, ազգային բնավորության մեջ կարծես թե այդ գծերը կան, եւ ես կարծում եմ, որ մենք սխալ ենք ընկալում ժողովրդին, ասելով, որ չենք ուզենա անջրպետ ինչ-որ գործիքներ դառնային ժողովրդի եւ ազգային ժողովի պատգամավորների միջեւ. Այդ գործիքները շատ բնական են ինձ համար, պետք է լինեն, ես ինքս էլ եթե մտնելու ունեմ, ուղղակի կպահանջեմ, որ ինձ ստուգեն. Դա օրենք պիտի լինի բոլորիս համար, եւ ես կարծում եմ, որ որևէ պատգամավոր, որևէ իշխանավոր չպետք է խրտնի դրանից. Դա ոչ միայն կուլտուրա է, դա նաև ոչ միայն անվտանգություն է, դա մի օրենք պիտի լինի բոլորիս համար, եւ նրանց համար, ում պաշտպանելու են այդ գործիքները, եւ նրանց համար, ումից պաշտպանելու են պատգամավորներին կամ բարձրաշրջան մարդկանց այդ գործիքները։ Այնպես որ կարծում եմ, որ հետևանքը, պատճառը ինձ հետաքրքիր է այսօր, թե ինչու են մտել այդ սպանությունները, սպանություն ահավոր մի ցնցում պատճառ էր բոլորիս, բայց ինչու են մտել եւ ինչու են սպանել։ Ես կուզենայի, որ իհարկե գուցե շատ շտապ կլիներ, բայց ամենաբարձր մակարդակով, այն ինչ որ պահանջում են մտահորականներից, գնահատական տալ, ամենաբարձր մակարդակով գնահատական արդեն տրված լիներ այս երևույթին, որտեւ մենք ամեն մեկս մեր գնահատականը ունենք, եւ ավելորդ ասեկոսների տեղ չէր հիմա, կուզենայի, որ այսօր էլ վաղն էլ ուշ չի այդ ասեկոսները ուղղակի դադարեցնել շատ բարձր մակարդակով։ Այս շնորհակալ եմ, որ ձեր հյուրը այսօր ձեր եթերում է, եւ մենք ուղղակի ինչպես էլ նայեմ, ախոսի ինձ համար պաշտոնական բնույթ է կրում նրա ներկայությունը, եւ ես բավարարված կլինեմ, թե չէ, բայց հետաքրքրությամբ հետևում եմ։ Եվ օրինակ ասենք ներքին գործերի նախարար Սուրեն Աբրահամյանի դալիճը լքելու մասին այս ասեկոսները, ես իմ կարծիքը ունեմ, եւ եթե շատ չեմ զբաղեցնում եթերաժամը, փորձեմ շատ կարճ ասել, եթե թույլ եք տալիս, բայց կուզենայի նաեւ հարցը հենց սկզբից տալ ու վերջում լսել, լսափողը կախելուց հետո, որպես համապատասխան հանձնաժողովի նախագահ, եթե չեմ սխալվում, նաև իր վերաբերմունքը այս տարածվող լուրերի, ինձ հետաքրքիր է դա։ Ես որպես ուղղակի պարզ քաղաքացի Հայաստանի Հանրապետության, ես գտնեմ, որ եթե ներքին գործերի նախարարը նույնիսկ զենք ունենար իր մոտ, եթե փորձեր նույնիսկ էմոցիաների, այսպես ասած, հանձնվել եւ կրակել, մի 10 զոհ ավելի կունենայինք այսօր։ Իհարկե։ Եվ եթե նա չլքեր դալիճը, ես ինձ եւ առիթի դեպքում նաեւ պարոն Աբրամյանին հարց կտայի. ինչու մի բան չարեցիք դալիճից դուրս գալու, որպեսզի կանգնեք ձեր համակարգի գլուխը եւ կարողանաք վերահսկել ի պաշտոնե այդ սիտուացիան։ Ես կարծում եմ, որ նա, իմ կարծիքն է սա, որ նա դուրս է եկել, որպեսզի կարողանա օգտակար լինել։ Այո, Արմեն, դուք հավանաբար մեր ծրագրից ուշացել եք, որտեղ հաղորդման սկզբում մեր հերոստատիտողներից մեկը հարցրեց, թե ինչու են զրպարտում ներքին գործերի նախարարին սուտ լուրեր տպելով մամուլում, չէ՞ որ նա այն մարդը չէ, որ փախուստի դիմի կամ թե ինչ որ։ Ես կարծում եմ, որ իհարկե նման բան երբեք պետք չի անել, նման պիտակներ կպցնել մի մարդու, որին ես նույնպես համարում եմ բավականին հարգարժան մի անհատականություն, որն իրոք շատ բան է արել մեր նոր անկախ պետության համար, եւ իհարկե նման պիտակավորում տալը պատիվ չի բերում ցանկացած լրագրողի։ Վաղը չեմ իսօր, Արմեն, մենք քեզ հետ զրուցենք եթերում, որտեղ վաղը մենք երկու հյուր ունենք, ես քեզ վաղը չեմ իսօրը հրավիրում եմ։ Եվս մի բան, այո, ինձ որոշ չափով, ինչպես բոլորիդ, պարզ է, թե որտեղից ենք մենք գալիս, ինչպես նաև պարզ է, թե ինչպես են մտել շենք հանցագործները, որտեղից ենք մենք գալիս, ինձ ինչ-որ չափով պարզ է, այսօր շատ կարևոր է իմանալ, թե ուր ենք մենք գնում։ Ես կարծում եմ, որ ասենք հենց ծանզալի բան է, երբ որ մարդ իր գործից եւ իրենից է խոսում, բայց ներողություն ընտրելով ասեմ, թատրոնը աշխատում է, եւ մենք փորձում ենք մեր վերջին ներկայացումով կռահել, հուշել, թե ուր պետք է մենք գնանք։ Եթե դուք ձեր հյուրին էլ ես հրավիրում եմ, գաք եւ դիտեք Պերզեյթունցյանի Հիսուս Նազովրեցին եւ նրա երկրորդ աշակերտը, կարծում եմ, որ եթե միշտ չհավանեք ներկայացումը,
ապա կտեսնեք, որ մենք փորձում ենք մի փոքր հուշարարի դեր կատարել այդ ներկայացման մեջ, թե ուր ենք մենք ուզում գնանք։ Շնորհակալություն, ներողություն։ Շնորհակալություն Զանգի համար, դե Հայկյանի պատասխանը ստանայի։ Եղավ շատ կարևոր թեմաներ շոշափվեցին այս հարցի մեջ։ Նախ եւ առաջ ես միանում եմ ձեզ եւ պարոն Խանդիկյանին բոլոր այն ասեկոսները, որոնք կարող են ստվեր գցել պարոն Սուրեն Աբրահամյանի, պարոն Սուրեն Աբրահամյանի անհատական խիզախության եւ ընդհանրապես մարդկային հատկությունների վրա, դրանք անհեթեթ են։ Գիտեք ինչու, ես հիմա մասնագիտական հարցերի քննարկում էստեղ չեմ կարող կազմակերպել եւ ճիշտել չի դա, բայց հստակ էր, որ յուրաքանչյուր մարդու դահլիճից դուրս գալը օգուտ է մեզ, որովհետեւ եթե հանկարծ անհրաժեշտ դառնար գրոհը, ապա յուրաքանչյուր այնտեղ ավել գտնվող մարդը պոտենցիալ դիակ էր, որը անթույլատրել էր։ Ես գիտեմ դեպք, երբ երկու պատգամավորներ դուրս եկան բանակցային մի առաջարկով տերորիստների կողմից փաստորեն ուղարկված, եւ նախագահը հանրապետության արգելեց նրանց գնալ հետ, թեև նրանք շատ էին ուզում, անունները չտամ այդ մարդկանց, նրանց համեստությունը չոտնահարենք, նրանք իսկապես անկեղծ ուզում էին վերադառնալ ու նախագահը չթողեց ու ճիշտ արեց, որտեւ յուրաքանչյուր մարդու այնտեղից դուրս գալը ճիշտ էր։ Իսկ Սուրեն Աբրահամյանին, եթե գտնեին, մենք մի հոգի ավել թաղելու պարտավորության տակ կլինեինք այսօր, սա միանշանակ է։ Ուրեմն ես կարծում եմ, որ նա ճիշտ է արել, որ դուրս է եկել, եւ դրանից հետո անմիջապես նա եկավ իմ կաբինետ, որտեղ մենք բոլորս հավաքված էինք, այնտեղ էր պարոն Շիրխանյանը, ռազմական ոստիկանության պետ պարոն Գասպարյանը, ներքին գործերի նախարարության բարձրաստիճան սպաներ, եւ դեռ նոր էր ամեն ինչը սկսվում, դեռ նոր էր սկսվում պրոցեսը, եւ դեռ հստակ չէր գործողությունների ընթացքը, ով ինչ պետք է անի եւ այլն։ Սուրեն Աբրահամյանը անմիջապես եկավ այդտեղ, հետագա նրա գործողությունների մասին արդեն ça առանձին հարց է, բայց ես կարող եմ ասել, որ իսկապես նա ճիշտ է արել։ Մտավորականների մասնակցությունը այսօր այս ամբողջ մեր ռեաբիլիտացիոն շրջանին, որովհետև եկեք խոստովանեք, հայ ժողովուրդը հիմա պետք է ռեաբիլիտացիոն շրջան ապրի, հոգեկան, հոգեպես վերականգնվի հավատը, որ մենք պետություն ենք, որ մենք նորմալ ազգ ենք, որ մենք շիզոֆրենիկների հավաքածու չենք, եւ երբ որ հարցնում են, որ հայտնի է, թե մենք որտեղից ենք գալիս եւ թե ուր պետք է գնանք, հիմա հարցն է, ամբողջ պրոբլեմը նրանում է, որ ես համաձայն չեմ, այդքան էլ հայտնի չի, թե մենք որտեղից ենք գալիս, այ եթե դիագնոզը ժամանակին ճիշտ տրված լիներ, թե մենք որտեղից ենք գալիս, եւ եթե դրանից բխող պատասխանը տրվեր, թե մենք ուր ենք գնում, ես ամեն ինչը չէր պատահի։ Գիտեք, ես մի կողմից էլ ուրախ եմ, որ այսօր դուք հյուր եք եկել մեզ, որտեղ երեք մեր եթերում մի ուղիղ զանգ հնչեց եւ նորից փորձարվեց փաստորեն այդ նայերի Հունանյան Կոչեցյալին կապել ձեր կուսակցության հետ։ Ես իհարկե պատասխանեցի, որ այն հարցը իբր նա մեկ ամիս առաջ նախապես զանգահարել է Հրանտ Մարգարյանին, ասել, որ ինքը նախապատրաստում է այսպիսի մի դերակտ, ոչ մի հիմք չունի, բայց քանի որ դուք եկել եք, նախ խնդրում եմ առիթից օգտվենք եւ մեր շնական այս հարցի մեջ պարզաբանում մտցնենք, որտեղ շատ ցավալի են։ Երեք, այո, ընդհանրապես երբ նման մի բան է պատահում, այսօր խոսում էինք օրինակ եւ հիշեցինք, որ հենց որ այսպիսի մի դժբախտություն է պատահում, անմիջապես սկսվում են կասկածներ, փոխադարձ անվստահություն եւ այլն եւ այլն։ Այդպես եղավ օրինակ Ղարաբաղում, երբ պարտություն էինք կրում, անմիջապես այդպես էր լինում, անմիջապես որոնում էին ներքին թշնամի, դավաճան եւ այլն։ Հիշեք, որ մեր հրամանատարի զոհվելը Ղարաբաղում անպայման չի զուգորդվել ասեկոսով, որ հենց հայերն են խփել։ Սա այսինքն մի քիչ նաև միգուցե ազգային նկարագրի խնդիր է, տվյալ դեպքում իհարկե, երբ հայտնի է ովքեր են, բնականաբար ոչ մեկի ուղեղի մեջ չի տեղավորվում, որ նման բան կարող էր կատարվել, եւ անպայման որոնվում է մի ուժ, որը այս ամենի հետևում կանգնած է։ Երբեք գոնե տվյալ պահին, երբ քննությունը դեռ նոր է սկսվում, հնարավոր չի իհարկե բացառել նման ուժի առկայությունը, սակայն պետք է մի բան հասկանալ, որ
կասկածները կասկածներ, յուրաքանչյուրը իր ավունք ունի ցանկացած կասկած ունենալ, բայց մեղադրանքը դա արդեն բոլորովին տարբեր բան է։ Ես իմ դառը փորձով գիտեմ, ինչ բան է կասկածի վրա հիմնված մեղադրանքը, դրա համար օրինակ երբեք ինձ թույլ չեմ տա իմ կասկածները, իսկ ես դրանք ունեմ եւ վստահ եղեք, որ դրանք բավականին հիմնավորված են, որովհետեւ ես առնվազն մի քիչ ավելի ինֆորմացված մարդ եմ հիմա, քան ասենք նրանք, ովքեր տարածում են տարբեր ասեկոսներ, սակայն ես երբեք ինձ թույլ չեմ տալիս իմ կասկածները մեղադրանքի ձևով հեռուստաէկրանից ձևակերպել։ Նախ, որովհետև այսօր այնքան նուրբ պահ է, որ յուրաքանչյուր սխալ ասած խոսք, նույնիսկ սխալ նետած հայացք կարող է բերել իսկապես սարսափելի, նույնիսկ անդառնալի հետևանքների։ Երկրորդը, վերջապես, ես ուզում եմ եւ մենք բոլորս ուզում ենք ապրել իրավական պետության մեջ, ուրեմն չարժի անել որևէ բան, որ հակասում է իրավական պետություն դառնալուն։ Եվ Նաիրի Հունանյանը, մենք երբեք այդ մասին չենք էլ թաքցրել, նա եղել է դաշնակցության անդամ մոտավորապես 1.5 տարի, երբ դաշնակցությունը նոր էր մտել Հայաստան, շատ եւ շատ ոգևորված երիտասարդներ, այդ թվում նա անդամակցեցին դաշնակցությանը, շատ արագ պարզ դարձավ, որ նրանք այնտեղ անելիք չունեն, եւ մի անգամ համեմատաբար թեթև պատիժ կրելուց հետո կախակայվեց նա, եթե չեմ սխալվում, երիտասարդական թե ուսանողական միության մեջ մի տհաճ բան անելու համար, որի մասին ես հիմա չէի ուզի խոսել, եթե այսինքն անհրաժեշտություն լինի, կարելի է հրապարակել այդ փաստաթղթը, իդեպ հրապարակելու կարիք էլ չկա մեր արխիվները, ինչպես գիտեք, տարան ժամանակին ազգային անվտանգության նախարարություն, այնպես որ ուր որանք է, շատ լավ գիտեն ինչի համար է կախակայվել։ Երկրորդ անգամ նրա հանցանքը արդեն այնպիսին էր, որ ստիպված հեռացրել ենք, դա եղել է 91-ի վերջին կամ 92-ի ամենասկզբին, սա կապված էր նրա հետ, որ նա փորձում էր հիմնադրել անկախ թերթ, դժգոհ լինելով հավանաբար մեր պաշտոնաթերթերի եւ մեր քարոշչության գործունեությունից կամ ուղղվածությունից, փորձում էր իր թերթը հիմնադրել, եւ որովհետեւ նա մինչ այդ թղթակցում էր թուրքական որոշ թերթերի, մենք ճշտեցինք, որ սա բան է, հավանաբար ինչ որ անհայտ աղբյուրից է ֆինանսավորվելու այդ թերթը, մեր կանոնադրությունը թույլ չի տալիս նման գործողություններ, ուստի Նաիրի Հունանյանը հայտնվեց կուսակցությունից դուրս անմիջապես, որից հետո ճիշտն ասած նրա հետագա ճակատագիրը մինչև այդ վերջի դեպքը մեզ համար բացարձակապես անհայտ է եղել։ Ինձ նա զանգահարել է մի տարի առաջ մի անգամ, ես չեմ ճանաչել սկզբից ով է, ես նախագահի խորհրդական էի այդ ժամանակ, զանգահարեց ինձ, խնդրեց, որ ինչ-որ հեռուստա ծրագիր էր ինքը պատրաստվում վարել, հրավիրեց ինձ, ես մերժեցի և չգնացի այսքանը։ Այսինքն, գիտեք ինչ, հիմա մի առիթով ասել եմ, դաշնակցությունից հեռացված այնքան մարդ կա Հայաստանում ու Հայաստանից դուրս, որտեղ խիստ դիսցիպլինար համակարգ ունեցող կուսակցություն է, և շատ մարդիկ, որոնք ինչ-որ բանով հրապուրված կամ գաղափարական ընդհանրություն զգալով գալիս են, բայց համակարգի մեջ չեն կարողանում տեղավորվել, չեն մնում ու գնում են, դրանցից մեկն է։ Պարոն Հովհաննիսյան, վերադառնանք այսօրվա ազգային ժողովի ընտրություններին, նախագահական ընտրություններին, ձեր գնահատական, այսինքն անձամբ ձեզ այդ ընտրությունների արդյունքները գոհացնում են, և ես ցանկանում եմ ձեր պատասխանը կապել նաև մեր հեռուստադիտողների պատասխանին, այսինքն ձեր պատասխանից հետո տեսնենք, թե ինչպես են նրանք այս հարցին անդրադառնում։ Ես ընդհանրապես գոհունակությամբ, ես այսօր իսկապես մի քիչ կարծես սիրտս տեղն ընկավ, որովհետև ես տեսա, որ ազգային ժողովի մեջ պարակտման սաղմեր, որ փորձում էին կարծես թե առաջանալ, դրանք կարծես թե չեղան, բարեբախտաբար։ Իհարկե մենք բոլորս, իդեպ դաշնակցությունը վերջի այս օրերին հայտարարություններ անելու կարիք էլ չուներ, որովհետև մենք սկզբից հենց ասել էինք, որ այս երկրում տեղի են ունեցել խորհրդարանական ընտրություններ։ Հիմա այս կամ այն ուժի դուրը գալիս են դրա արդյունքները կամ չեն գալիս, սա մեկ հարց է, բայց այդ արդյունքները կան։ Ոչ մի կուսակցություն չի ասել, որ այս ընտրությունները եղել են խարդախ, ոչ լեգիտիմ և մնացած այլ բոլորին սովորական այդ լեքսիկոնը այս անգամ չի օգտագործվել։ Հիմա, ուրեմն, եթե այդպես է, մարդկանց քաղաքական սպանությունների արդյունքում այդ ընտրությունների արդյունքների շնորհիվ ձևավորված ուժերի դասավորվածությունը չպետք է փոխվի։ Եթե մի քիչ իսկ փոխվի, ուրեմն նշանակում է Նաիրի Հունանյանը հաղթեց, իսկ մենք չենք կարող թույլ տալ, որ նա հաղթի։ Ուրեմն,
բնական էր, որ պետք է պահպանվի այն դասավորվածությունը, որը եղել է։ Ի դեպ, մենք դա մեր տեսակետը այս իմաստով վերաբերում է ոչ միայն այս ազգային ժողովին, այլ նաև կառավարությանը։ Այսինքն միասնություն բլոկը պետք է պահպանի այն հնարավորությունները երկիրը ղեկավարելու իմաստով, որոնք ուներ, երբ կար Վազգեն Ներեցեք Սարգսյանը, կար Կարեն Դեմիրճյանը, կային զոհված մեր գործընկերները, և այս ողբերգությունը դեռ տեղի չէր ունեցել։ Այլապես ցանկացած փոփոխություն կարող է իսկապես վտանգավոր արդյունքների բերել, եթե ոչ այսօր, ապա 6 ամիս հետո։ Սա մեզ համար հստակ էր, մենք սկզբից էլ ասեցինք, և բարեբախտաբար այդպես էլ եղավ, և մենք իսկապես մի քիչ մտահոգված ենք, որտեղ մտածում ենք, որ միասնությանն էլ դժվար կացության մեջ ենք դրել։ Ասել ենք դուք եք, որոշեք, բայց նրանց էլ հեշտ չի որոշել, որովհետև վերջապես այնպիսի ֆիգուրաներ են զոհվածները, այնպիսի կերպարներ են, դրանց հեշտ չի գտնել փոխարինող, հեշտ չի այնպիսի ծանր բեռ դնել նոր ուսերի վրա, որ Կարեն Դեմիրճյանի ուսերը կտանեին այդ բեռը, նոր ուսերը կտանեն, թե չէ, հենց միասնության մեջ կարող էր հարց լինել, բայց մենք օգնեցինք նրանց այդ հարցին պատասխանել դրականորեն։ Այո, եթե պետք է Հայաստանին, կտանեն այդ բեռը, եւ Արմենը Խաչատրյան, եւ պարոն Ասլանյանը, եւ պարոն Թորոսյանը, իսկ եթե դժվարանան, մենք կօգնենք բոլորս, անկախ կուսակցական պատկանելությունից, անկախ քաղաքական հայացքներից, որովհետեւ ստեղ արդեն Հայաստանի հարցն է։ Երբեք չեմ մոռանա Կարեն Դեմիրճյանի մի համեմատությունը, որը նա իսկապես դաս տվեց բոլորիս դրանով, ասելով, որ գիտեք, դուք ձախ եք, հանրապետականները ավելի աջ են, կոմունիստները ավելի ձախ են, որոշ կուսակցություններ, ասենք, ավելի աջ են, բայց փոսի մեջից աջ ու ձախ ճանապարհ չկա, կամիայն վերև, ուրեմն պետք է իրար ուս տանք, օգնենք, որ դուրս գանք փոսից, իսկ հետո կնայենք ձախ կամ աջ։ Եվ ես կարծում եմ, որ մենք քանի որ փոսից դեռ չենք դուրս եկել, իսկ այս վիճակով նույնիսկ միգուցե երևի ավելի խոր փոսի մեջ ենք, ուրեմն հիմա նրա այդ խորհուրդը, իր վերջին խորհուրդը, կարծում եմ, մեզ համար ուղղակի ուղեգից է։ Գիտեք, Զանկա, եկեք պատասխանենք։ Ալո, բարև ձեզ։ Ալո։ Այո, այո։ Բարի երեկո ձեզ։ Բարև ձեզ։ Ռաֆայել Քոթանջյանն է զանգում։ Հաճելի է, Ռաֆայել։ Նախ բարի վերադարձ։ Շնորհակալություն։ Եվ ականատես եղար այսպիսի իրադարձությունների։ Համլետ ջան, ուզում եմ ասեմ, որ այսօր իր ընթացքում ես ինչպես շատ-շատերը անընդհատ առնչվում եմ քեզ հետ և քո զրուցակիցների հետ եթերի շնորհիվ։ Պետք է շնորհակալություն հայտնեմ նաև քեզ, որ դու հնարավորին չափ լայն ընտրություն ես անում զրուցակիցների, որ կարողանաս ավելի օբյեկտիվ պատկեր ներկայացնես հանդիսատեսին և այս դեպքում անհամբեր սպասող ժողովրդին։ Շնորհակալություն։ Բայց ուզում եմ քեզ հիշեցնել, որ մեր առերես հանդիպումը եղավ շատ խաղաղ մի երեկո Երևանի դրամատիկական թատրոնի ներկայացման, վերջին ներկայացման պրեմիերայի օրը, դու ինչպես միշտ զբաղված լինելով հանդերձ, ուրախացար, որ ես վերադարձել եմ, պայմանավորվեցինք այս շաբաթ հանդիպելու և զրուցելու վերջի ֆիլմերի հետ կապված։ Այսպես թե այնպես երևի հանդիպումը կայանա, մենք խոսենք արվեստից, բայց այսօր իմ խոսքս բնականաբար այս ողբերգության հետ է կապված և կներեք նաև արվեստի, որտև իմ կյանքը թատրոնն է և կյանքը և թատրոնը, ես մեկը մյուսի չեմ կարող առանձնացնել։ Հիմա այսօրերին ես լսեցի բոլորի մեջ և զայրույթը կար, և բողոքը կար, և կսկիցը կար, ցավը կար։ Իմ մոտ ամենամեծ զգացողությունը, որ հիմա ինձ համակել է, դա ամոթի զգացողությունն է, ամոթ մեծատարով և խայտարակ ամոթ, ինչու, որովհետև վերջի շրջանում անընդհատ ճամփորդելով Ուկրաինա, Ռուսաստան, անընդհատ շփվում եմ ոչ միայն ռուս դերասանների, ուկրաինացիների հետ, նաև վրացիների հետ, մոլդավացիների հետ, հատկապես նաև Պրիբալտիկայի, մեր Բալտիկայի դերասանների հետ, և գիտեք, անընդհատ խոսքը, որ ուղում էին ինձ, ասում էին, ինչ նախանձելի երկրում եք ապրում, երևի թե միակ հանրապետությունը, ուր քաղաքացիական պատերազմ չեղավ, այսինքն բախում չեղավ, անգամ մերձ Բալտիկան իսկ գիրթալով, գիտեք, միշտեղ ռուսների և տեղացիների մեջ բախումներ եղան, վրացիները, գիտեք, մեր հարևանները անընդհատ այդ Սվիատ կամ Սաֆորդիայի և մյուս շարժում իրար բախում, կողքի Ադրբեջանը նույն վիճակում, և միակ թվում էր, թե մեր մոտ ամենանորմալ վիճակն էր, և ինչպես ճիշտ ասեց պարոն Հովանեսյանը, միանգամից լրիվ կարողացանք մեզ խայտարականել ամբողջ աշխարհով մեկ, այդ ամոթն է, որ ինձ սարսափելի զգացողություն է տալիս, և միանգամից առաջ եկավ, թե հիշում եք, մի ժամանակ կար գիրք, կար Բիլ Կաուֆման, ամերիկացի գրող, որ գրել էր, վեր աստիճաններով, որ տանում են դեպի ներքև,
Եվ ես անմիջապես պատկերացրեցի մեզ, կարծես մենք կանգնած ենք մետրոյի այն բանի առաջ, որ վերև է տանում, դու քայլում ես, իսկ պատկերացրեք, եթե մենք քայլում ենք այն աստիճանները, որ անդադ ներքև են տանում, դու քայլում ես, իսկ աստիճանը քեզ նորից հետ է տանում, հետ և հետ։ Այս զգացողությունն եմ ես ապրել։ Մեր պարոն Հովանեսյանը նոր ասաց, որ մենք պիտի ապրենք այս օրերը, որպեսզի կարողանանք ռեաբիլիտացիայի զգացողություն ունենալ։ Կներեք, ես վերադառնում եմ դեպի Արիստոտելի կատարսիս հասկացությունը։ Այս օրերին կարելի է մտածել, որ մենք բոլորս մի ողբերգության, այսինքն բեմադրված ողբերգության մասնակիցներ ենք։ Եթե այդպես է, ուրեմն այդ ողբերգությունը պիտի ծառայի մի կարևոր նպատակին, ինչպես Արիստոտելն էր ասել, դա այն է կատարսիսի, ինքնամաքրման։ Եթե այս ողբերգությունը մեր ամբողջ ազգը չընկալի որպես երևս մի հսկայական ուժեղ մղող մի ուժ դեպի ինքնամաքրում, մենք ոչինչի չենք հասնի։ Եվ ինքնամաքրման առաջի կետերից մեկը պիտի լինի ակադար բացահայտում այս գործի, բացահայտում օբյեկտիվ և բացարձակապես ազնիվ։ Եթե դա չլինի, մենք նորից պիտի կանգնենք այն աստիճանների առաջ, որոնք տանում են դեպի ներքև։ Ինչքան էլ փորձենք վերև բարձրանալ, մենք միևնույն է, հետ ենք նահանջելու հետ և հետ։ Ցավում եմ, որ այսպիսի խոսքերով եմ ասում, բայց կարծում եմ բոլորիս համակող զգացողությունը նույնն է։ Ամեն մեկս մի խոսք ենք ընտրում կամ մի պատկեր ենք ընտրում այս վիճակը մեր բացատրելու, բայց այնուամենայնիվ փաստը դա է։ Եթե մենք վերջի այս շանսի չօգտվենք ինքնամաքրման համար, ուրեմն ես չեմ պատկեր, ինչ է ևս պետք, որպեսզի մեր ազգը լրիվ ստապվի և հասկանա, թե ինչ կարող ենք մենք կործնել անվերադարձ մոտակա հարյուրամյակները։ Եղավ, շնորհակալություն, պարոն Քոթանջյան, ես կարծում եմ, երբ հանդիպենք ուղիղ եթերում, մենք նույնպես զրուցելու քիչ բան չենք ունենա։ Շնորհակալություն, որ այս ժամին ունեցիք։ Ես էլ կիսում եմ այս մտահոգությունները։ Կատարսիսը, գիտեք, կատարսիսը սովորաբար գոնե մի փիլիսոփայական հոսանք ասում է, որ կատարսիսի մեջ պետք է կամավոր մտնես։ Մերը կամավոր չի, մեզ կցեցին այս վիճակի մեջ, բայց եթե մենք, ինչպես ասում է պարոն Քոթանջյանը, կարողանանք այստեղից, նույնիսկ այս ամենաահավոր վիճակից, քաղենք գոնե դասեր, այդ դասերը ինքնամաքրմանը անպայման կծառայեն և մենք կկարողանանք մի քիչ ավելի քաղաքակիրթ լինել։ Գոնե առնվազն մի բան պարզ է այսօր, որ իսկապես, գիտեք, տեսեք, փաստորեն մի երկու տեղ դա հնչեց, և իհարկե ինչպես մեզանում ընդունված է սպեկուլյացիոն ձևով հնչեց, որ ինչ էր ասում Նայիրի Հունանյանը իր այդ հայտարարության մեջ կամ դահլիճում արված ելույթների մեջ պատգամավորների առաջ։ Նա ասում էր կարծես, թե այն, ինչ որ օպոզիցիան, իսկ հիմա արդեն նաև ոչ միայն օպոզիցիան, ասում է բեմերից, ասում է փորձելով ժողովրդի մեջ արժանապատվություն արտնացնել և այլն և այլն։ Բայց ամբողջ տարբերությունը նրանում է, որ մարդ սպանել չի կարելի, սա է, ամբողջ փոքրիկ կարծես թե սահման է, բայց աշխարհներ են սրանց անջատում։ Այո, ես էլ համաձայն եմ, որ ժողովուրդը վատ է ապրում, որ սոցիալական անապահովությունը մարդկանց կարող է դրդել ամենախելագար արարքների, բայց այդ ամենախելագարից, խելագարը ի վերջո սահման ունի, այդ սահմանն է անցած, այստեղ է մեր ամբողջ ողբերգությունը։ Գիտեք, 1995-ից 1998 թվականները, երբ դուք բանտում էիք, Հայաստանում, որքան ես գիտեմ, տերոր չի գարձանագրվել, ճիշտ է, տարիներին ես Մոսկվայի, հետո Միացյալ Նահանգների թղթակիցն էի, բայց կուրսի մեջ է այդ ամենին։ Գուցե հարցը ձեզ տհաճ է, բայց փորձենք… Ինչու, ես ընդհանրապես հարցը տհաճ չի կարող լինել։ Եթե հարցը տհաճ է, ուրեմն այն պատասխանը, որ մեջը տունես, դա է տհաճ, հարցն ինքը տհաճ չի կարող լինել։ Ես գիտեմ, ինչու եք այս հարցը տալիս, որովհետև այս մի քանի օրվա մեջ, մի քանի անգամ, կարծես թե տարբեր տեղերից, այսինքն տարբեր էլ չէ, հենց ուղղակի ՀՀՇ-ից հնչում է այս վարկածը, որ տեսեք, Տեր Պետրոսյանի ժամանակ այսպիսի բաներ չէին լինում, հատկապես երբ դաշնակցությունը արգելված կուսակցություն էր և նրա անդամներից շատերը բանտերում էին, նման բաներ տեղի չէին ունենում, բայց տերորը ընդհանրապես լինում է, ուղղակի ունենում է երկու երես, ինչպես բանը, մեդալը, տերորը լինում է անհատական,
տերորը լինում է մասսայական ամբողջ ժողովրդի դեմ։ Ահա 95-98 թվականներին եղել է այն տերորը, որը եղել է մասսայական, 95 թվականի ընտրությունները, դա տերոր էր իր բացահայտ ձևով։ Դրանից հետո գեներալների գործը, որոնց տարան, ծեցեցին, ջարդեցին, պահեցին բանտերում, հետո ազատ արձակեցին առանց ներեղություն խնդրելու։ Իմիջիալոց այդ մարդկանցից ոմանք ստացան այնպիսի վնասվածքներ, որ օրինակ մեկը դարձավ ինվալիդ, սա տերոր է։ 96 թվականի ընտրությունները եւ այլն եւ այլն եւ այլ, այսինքն 96 թվականի ընտրությունները դա այնքան դասական ձև է տերորի, որ դրա հետ կարող են համեմատվել, ասենք, լատինաամերիկյան որոշ պետությունները 50-ական, 60-ական թվականներին։ Եվ հենց որ այդ ռեժիմը, որ այդ պետական տերորն էր իրականացնում, սկսեց թուլանալ, սկսվեց անհատական տերորը։ Մենք դեռ բանտերում էինք, երբ այն Արծրուն Մարգարյանի վրա կրակեցին, բուդոների վրա սկսեցին կրակել եւ այլն եւ այլն։ Իսկ ընդհանրապես, երբ խոսում են տերորի մասին, որը տեղի է ունեցել նաեւ մինչեւ 95 կամ 4 թվականները, ես մի հարց եմ ուզում տալ ձեզ, մեր բոլոր հեռուստադիտողներին։ Ընդհանրապես, այս տերորի ցանկի մեջ, եւ որը մենք չգիտեն որ թվից կարող ենք սկսել և վերջացնել այսօրով, դուք տեսել եք երբևէ, որ տուժի կամ զոհվի գոնե մեկ ՀՀՇ-ի կողմնակից? Երբեք։ Միայն այն դեպքում, երբ նա արդեն վաղուց ՀՀՇ-ից դուրս է եկել և ՀՀՇ-ի հակառակորդ է դարձել։ Մի անգամ փորձեք ուղղակի այդ անալիզը կատարել, այդ երբ տերորից տուժեցին ՀՀՇ-ի անդամները, առաջնորդները կամ, չգիտեմ, կողմնակիցները։ Պրոբլեմը ուղղակի նրանում է, որ հիմա դատախազությունը ունի գործեր, այդ գործերում շատ և շատ նախկին իշխանության ղեկավարների խնդիրներն են դրված սեղանի վրա, մեկը ելույթ է ունենում, բոցավառ մեղադրում է քաղաքական ուժերին, ակնարկներ անում դաշնակցության նկատմամբ, բայց մոռանում է հիշեցնել ժողովրդին, որ ինքը ինչ-որ ֆինանսական խայտառակ մախինացիաների համար դատախազության մեջ գործ կա նրա դիմաց։ Մյուսը դատարանի մեջ է, դատվում է 7 սպանությունների համար։ Եվ այսպես մի մասը արդեն կաշառակերության համար բանտերում են։ Այսինքն, գիտեք ինչ, հիմա մի վիճակ է ստեղծվել, երբ խառնաշփոթը ձեռնտու է մենակ նրանց, ով կարող է այդ խառնաշփոթի մեջից քաղի դիվիդենդ, այսինքն փրկվի պատասխանատվությունից։ Սա շատ տհաճ է խոսել այս մասին, եւ ես չէի ուզի, մենք նկատել եք երևի վերջին օրերին մեծագույն զսպվածություն ենք ցուցաբերում, որտեղ կրկնում եմ, ոչ մի բան, որ կարող է այսօր սրել Հայաստանում իրավիճակը, մենք չենք ասի։ Բայց իհարկե մենք չենք էլ կարող թույլ տալ, որ մարդկանց ուղեղները պխտորեն կեղծ բաներ մոգոնելով։ Կա քննություն, մենք ամեն ինչով պետք է նպաստենք բոլորս, բայց հատկապես մենք կնպաստենք քննության արդյունավետ ավարտին և շուտափույթ ավարտին և բաց արդյունքների հրապարակմանը, որովհետև դրանում շահագրգռված է ոչ թե ասենք դաշնակցությունը կամ ինչ-որ քաղաքական ուժեր կամ պարլամենտը միայն, հայ ժողովուրդը ամբողջությամբ և ոչ միայն այստեղ, այլ նաև Սփյուռքում։ Մենք ռեաբիլիտացիայի տակ ինչ ենք հասկանում, վերադարձ մեր սեփական ուժերին հավատալու, այդ հավատի վերադարձ, այսօր այդ հավատը, եթե չի կորել, չի կոտրվել, ապա սասանվել է։ Մենք սկսում ենք իսկապես մտածել, միգուցե մենք ընդունակ չենք անկախ ապրելու, միգուցե մենք այն ազգերից ենք, որոնք չեն կարող ունենալ իրենց պետությունը, այսպես ասած, չթփրտանք։ Ես վստահ եմ, որ կարող ենք, եւ հենց այն ազգերից ենք, որոնք կարող են ամենալավ պետությունը ունենալ, բայց հիմա այդ հավատը իսկապես կարծես թե ինչ-որ թուլացել է։ Մարդիկ մտածում են, եթե այսպիսի բան ոչ մի տեղ չի եղել, ուրեմն մենք ուրույն ինչ-որ անհասկանալի անճիշտ ճանապարհով ենք գնում։ Վերադարձնելու համար այդ հավատը մենք նախ եւ առաջ պետք է դադարենք իրար հոգու մեջ թքելը։ Մինչև մենք դա չդադարենք անել, այսպիսի բաների վտանգը միշտ կպահպանվի։ Գիտեք, մի զանգել փորձեք պատասխանել։ Ալո, բարև ձեզ։ Ալո։ Այո, այո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես քնդրեի նախ ներկայանայիք։ Ուրեմն ձեզ հետ է խոսում երիտասարդ նկարիչ Արշակ Բաղդասարյանը։ Այո, պարոն Բաղդասարյան։ Ուրեմն ես Հոյդայի համակիր եմ ու առաջին հերթին ուզում եմ ցավակցել պարոն Հովանեսյանին ամսի 27-ի մրցավանջային այդ իրադարձության համար։
Եվ իմ ժողովրդին ուղղակի ուզում եմ կոչ անեմ, որ չիմանալով եղածը թող այդպիսի հայտարարություններ չանեն որևէ կուսակցության հանդեպ, հատկապես դաշնակցության հանդեպ, որտեղ դաշնակցության գաղափարախոսության մեջ այնպիսի սուրբ բաներ կան, իսկ տերորը ինձ թվում է դա արդեն ուրիշ հասկացողություն։ Եղավ, շնորհակալություն, շնորհակալություն Խաչատ պարոն Մանիսյան։ Ես շնորհակալ եմ այս զանգի համար, մի բան պետք է ասեմ, ի դեպ, գիտեք, երևի մենք միշտ շատ զուսպ ու սառն ենք մեզ պահել դաշնակցականերս ու երբեք այս բանի մասին չենք ասել, բայց ես հիմա կարող եմ ասել հետևյալը։ Դաշնակցությունը ստեղծվել է այն ժամանակ և այն պայմաններում, երբ ցանկացած պայքարի մեթոդ օտարի լծի դեմ արդարացված էր հայ ժողովրդի համար, բայց ես կարող եմ պաշտոնապես ասել, որ Հայաստան վերադառնալուց հետո ինչ տեսակի ասես ազատագրական պայքարի մեջ մասնակցելով, և կարող եմ նաև ասել, որ մարտական օպերացիաների տարբեր տիպերի կազմակերպիչ և մասնակից լինելով, դաշնակցությունը և ոչ մի հայ մարդու վրա ձեռք չի բարձրացրել։ Սա ես ձեզ կարող եմ պաշտոնապես ասել, եթե որևէ մեկը կարող է ասել հակառակը թողապացուցի և ոնց որ ասում են, մենք բարոյապես վերջանանք, բայց ես ձեզ ասում եմ, ոչ մեկ հայ մարդու վրա երբեք ձեռք չի բարձրացվել։ Պարոն Հովանեսյան, ես ուզում եմ, որ Լիլիթը մեկ անգամ էլ հիշեցնի մեր ինտերակտիվ հարցը, տեսնենք հեռուստադիտողները։ Ձեզ զգուհացնում են այսօր ազգային ժողովում տեղի ունեցած ընտրությունների արդյունքները։ Պարոն Հովանեսյանն արդեն պատասխանեց այդ հարցին, հիմա տեսնենք, թե հեռուստադիտողներն ինչ են պատասխանում։ Չնչվել է։ Այո, ինչ-որ երևի կոմպյուտերի հետ ինչ-որ բան է պատահել։ Հաշվենք, որ մինչ այդ հեռուստադիտողների չնշող մեծամասնություն այն կարծիքին էր, որ այսօր արդար և ճիշտ ընտրություն է կատարվել։ Լավ, գիտեք ինչ, պարոն Հովանեսյան, ես իհարկե ուրախ եմ, որ այս ծանր դժվարին օրերին այնուամենայնիվ բոլոր կուսակցությունները, բոլոր խմբակցությունները ազգային ժողովում հատկապես կարողացան իրենց մեջ ուժ գտնել և համախմբվածության կոչ անել, համախմբել մեր սահմանադրության, մեր նախագահի շուրջը, որպեսզի կարողանան հաղթահարել։ Եվ դուք քիչ առաջ ասացիք, որ այնուամենայնիվ տեսնում եք ճանապարհը այդ փոսից, այն փոսի մասին, որ գրեցիք կարելի է։ Ես կարող եմ ասել դա։ Մեր փրկության գրավականը, այսօր մեր փրկության միակ ճանապարհը այդ փոսից դուրս և դեպի ազատ աշխարհ, դա Վազգեն Սարգսյանի վերջին ժամանակներում որդեգրած կուրսի շարունակություններ։ Վերջապես Վազգեն Սարգսյանը մի այնպիսի քայլ արեց առաջ այս վերջին ամիսների, միգուցե շաբաթների նույնիսկ, ամիսների չէ, շաբաթների ընթացքում, որը մեզ դաշնակցությանը շատ մեծ հույսներ շնչեց։ Մինչ այդ մենք Վազգեն Սարգսյանի հետ հրաշալի հարաբերություններ ունենալով հիմնականում ունեինք որ դաշտում համագործակցելու հիմնական մշտական, այսինքն այս ընթացքը, դա Ղարաբաղի հարցներ, արտաքին հարաբերությունների հարցներ, ընդհանրապես ազգային խնդիրները և ազգային անվտանգության խնդիրը։ Այստեղ մենք տարաձայնություններ չունեինք բացարձակապես, բայց վերջին ժամանակներում, երբ նա հստակորեն որդեգրեց կոռուպցիայի դեմ պայքարի կուրսը, մենք հասկացանք, որ ստեղծվեց երկրորդ դաշտը, որտեղ մենք կարող ենք աշխատել միասին, մենք տեղեկացրինք նրան այդ մասին, և նա, այսինքն ասաց, որ մեզ հետ համագործակցելու հույսով էլ հենց վճռականորեն մտել է այդ կուրսը իրագործելու։ Եվ իհարկե դա շատ դժվար էր լինելու, մենք պետք է կարողանայինք լարել մեր բոլոր ուժերը, որովհետև գիտեք, և վարչապետին, և կառավարությանը, և մեր ամբողջ հասարակությանը տզրուկի պես կպել են մարդիկ, որոնք պարազիտների նման, այսինքն չեն թողում, որ դու այդ քայլը առաջ անես, ամեն մեկը իր փոքրիկ շահերով հնարավորություն չի տալիս, որ վերջապես պոկվես ու անես այդ հեղափոխական քայլը, ես այդ բառից չեմ վախենում, այդ հեղափոխական քայլը Վազգեն Սարգսյանը պատրաստ էր անելու, և նա կաներ, եթե նրան չխանգարեր սպանությունը։ Հիմա ով կգա նրա հետևից, ով կլինի կառավարությունը և վարչապետը, պիտի այդ կուրսը շարունակի,
Սա միակ փրկությունն է, այլապես ճահիճ ու խորտակվել։ Բայց պետք չէ մոռանալ նաև, որ Վազգեն Սարգսյանին այդ քայլը կատարելու բարոյական հնարավորությունը եւ այսպես ասած աջակցությունը տալիս էր Կարեն Դեմիրճյանը, որը կարողանում էր իր անհերքելի հեղինակությամբ հանգցնել միջկուսակցական վեճերը, հանգցնել ավելորդ քաշքշուկը եւ ավելորդ փոխադարձ անվստահությունը, կարողանալով լինել արբիտր եւ իսկապես, գիտեք, երևի այդ ամենաճիշտ բառն է, բոլորի կողմից ճանաչված արբիտր։ Ահա այս երկուսի տանդեմը հնարավորություն էր տալիս այդ քայլը անելու, հիմա նրանք չկան։ Դառն է, ողբերգություն է, բայց եղելությունը պիտի հասկանանք, որ այսինքն ինչ անենք, պիտի շարժվենք առաջ։ Ուրեմն մեր պատվիրանը պիտի բոլորիս լինի, որ նոր վարչապետը, չգիտեմ ով որ կնշանակվի նոր վարչապետ, Վազգենի այդ կուրսը տանի, այլապես գիտեք դա կործանում կլինի, եթե նորից փորձերի ու սխալների մեթոդն ընտրվի։ Վազգենը բոլոր փորձերն արել էր, բոլոր սխալներն արել էր, բայց ինքը գտել էր ճիշտ ճանապարհը։ Եվ դրա համար այդ համագործակցության օրինակ ամենավառ օրինակներից է այս վերջերս, որ ստեղծվեց այդ էներգետիկայի չարաշահումների վերստուգող հանձնաժողովը Ազգային ժողովում, այնտեղ բոլոր կազմակերպությունները համագործակցում էին, նախագահը դաշնակցական էր, հանրապետական կուսակցության երկրապահի ներկայացուցիչ էր տեղակալը, տարբեր կուսակցություններ եղբայրաբար կպած իրար մի թիմի պես աշխատում էին, որ հասնեն արդյունքի։ Հիմա այդ նույնը, այդ թիմի զգացողությունը մենք պիտի կարողանանք պահպանել, չմոռանանք, որ մենք բոլոր այդ կազմակերպությունների հետ, որ այսօր Ազգային ժողովում ռեալ ուժ են, բոլորի հետ մենք ունեցել ենք ինչ-որ ընդհանուր անցյալ, հանրապետականների ու երկրապահների հետ մենք կռվել ենք Ղարաբաղում, ՀԺԿ-ի շատ ներկայացուցիչներ մեր ինտելեկտուալ ընկերներն են, բարեկամներն են, գաղափարական շատ-շատ ընդհանրություններ կան, ԱԺՄ-ի և ուրիշ իրավունք և միաբանության կուսակցությունների հետ և կոմունիստների հետ, ինչու չէ նաև, մենք ունեցել ենք ընդհանուր օպոզիցիոն պայքարի ճանապարհը։ Այսինքն, գիտեք, այսօր իսկապես այն դաշտը, որ Վազգեն Սարգսյանն ու Կարեն Դեմիրճյանը ստեղծել էին, պիտի կարողանանք լցնենք նորմալ կարգին պարկեշտ մարդկանցով։ Հաջողվեց, դուրս կգանք փոսից, չհաջողվեց, չգիտեմ։ Իհարկե առաջի տարբերակը ավելի գերադասելի է, եկեք վերջին զանգին էլ փորձենք պատասխանել։ Ալո, բարև ձեզ։ Պարոն Ղուշյան, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Դավիթն է Առաքելյան։ Այո, Դավիթ։ Մենք մի դուրսում սովորել ենք։ Շատ հաճելի է։ Երկու տարի առաջ դուք ավարտել եք։ Երկու տարի առաջ, ձեզանից երկու տարի առաջ, թե չէ դուք շատ 137 դուրս ամեն։ Այո, այո, Դավիթ, լսում եմ։ Համլետ, ինձ մի հարց է հետաքրում պարոն Հովանեսյանին։ Այո։ Պարոն Հովանեսյան, ասեկոսներ են գնում, խոսակցություն է գնում, որ նայրին սպանություններից հետո հերաձայնով խոսել է պարոն Հրանտի հետ։ Հրանտ Պարքարյանի։ Այո, երևի Համլեջան, ներողություն, Հրանտի հետ, և ասել եմ, մենք մեր գործը կատարել ենք, ավարտել ենք, սպասում ենք ձեր պատասխանին։ Երկրորդը, որպես դուք Սիլավոյ ստրուկտուրայի հետ կապված, որպես պատգանավոր, ինչու դուք չեք գտնվել ինքներդ դահլիճում։ Շատ հասարակ հարց, որը երևի բոլոր իմացող և չիմացող մարդ։ Եղավ, Դավիթ, հիմա պարոն Հովանեսյանը կպատասխանի, որտեղ ուշացել եք երևի հաղորդումից, այդ մասին խոսքը։ Հարցի սկզբնական մասը, չէ, այստեղ երկու հարցն էլ հետաքրքիր են իսկապես, ուրեմն առաջինը զանգի վերաբերյալ մի քիչ աղավաղված ձևով ներկայացվեց, ինչ խոսակցություն է տեղի ունեցել։ Այսօր առավոտ թերթում կարծես տպել էին ամբողջ այդ խոսակցության ստենոգրամման երևի կամ ինչ-որ, որ այսինքն բոլոր այն նյութերը, որ այդ խոսակցության վերաբերյալ կար, ուրեմն այստեղ աչքի է զառնում առաջինը, որ նախ եւ առաջ երկու հոգուց նայրին հարցնում է Հրանտ Մարգարյանի հեռախոսը, և այդ երկուսը ասում են, որ այդ հեռախոսը չգիտեն։ Միայն երրորդը
զանգում է իր հեռախոսով, իր ձեռքի հեռախոսով Հրանտ Մարգարյանին և հեռախոսը տալիս է Նաիրին։ Այսինքն, եթե ասեկոսը ինչ-որ ակնարկ ունի Հրանտ Մարգարյանի Նաիրի Հունանյանի կապին, ապա տրամաբանական է երևի ենթադրել, որ Նաիրին գոնե այդպիսի գործի գնալուց Հրանտի հեռախոսը նախորոք կհարցներ, եթե նրանք կոնտակտ ունեին, այդ հեռախոսը չէր իմանում։ Երկրորդը, նա ասում է, մենք սպանեցինք նրան կեղտոտ էպիտետներ օգտագործելով, հիմա եկեք ուրեմն այստեղ խորհրդակցենք, տեսնենք ինչ ենք անում։ Հրանտը հարցնում է ում, որովհետև նա չի իմանում ինչ է արել Նաիրին։ Հետո նա փորձում է պարզել Նաիրին ով է, որովհետև մի քանի տարվա ընթացքում բնականաբար Նաիրին, որ առանձնապես աչքի չէր ընկնում, մոռացած է լինում։ Եվ հեռախոսով Նաիրին պատասխանում է, որ դա Նաիրին է, մի քանի անգամ շեշտում է Հունանյան, այսինքն փորձում է բացատրել մարդուն, որը չի կարողանում տեղը բերել, թե նրա հետ ով է խոսում։ Սրանից հետո բնականաբար Հրանտ Մարգարյանը անմիջապես այդ խոսակցության մասին տեղեկացնում է, ոչ մի պատասխան Նաիրին իհարկե չտալով, անմիջապես տեղեկացնում է Ազգային Անվտանգության նախարարություն և ուղղակի նախագահի ապարատ։ Ուրեմն կարծում եմ, այստեղ որևէ պրոբլեմ չպիտի որ տեսնեք, այս ամենը Հրանտ Մարգարյանը հայտնել է նաև հիմա գործը քննող քննիչներին։ Ասեմ ձեզ նաև, որ փորձ գտնել քաղաքական տարբեր ուժերի ներկայացուցիչների տարբեր անուններ են շոշափվում, հիմնականում օպոզիցիոն ուժերի ներկայացուցիչների մասին է խոսքը, սա արվել է նույնպես Նաիրի կողմից, նա ըստ ամենայնիվ ենթադրել է, որ ժողովուրդ բերելու համար այդ կազմակերպությունների, այդ քաղաքական ուժերի հետ պետք է կոնտակտ հաստատել, նրանց իր կողմը քաշելու նպատակով, ու այդ հաշվարկը, ինչպես գիտեք, բնական այդպես էլ պիտի լիներ, տապալվեց։ Ինչ վերաբերում է ինձ, ուրեմն ուժային կառույցների հետ կապ ունենալը հանձնաժողովով չի պարտադրում որևէ պատգամավորի անընդհատ նստել դահլիճում։ Իհարկե ես այնտեղ կլինեի երևի թե, եթե պատգամավոր Անդրանիկ Մանուկյանի առաջարկով ես և Ռոստոմյան Արմենը չգնայինք դիմավորելու մի ռուսական բիզնեսմենների պատվիրակություն, որի այդ ուրեմն ընդունման ընթացքում էլ գտնվում ենք, երբ այդ ամենը տեղի ունեցավ։ Ցավոք սրտի պատգամավոր Մանուկյանը, Անդրանիկը, մի քիչ մի կես ժամ 20 րոպե մեզ հետ նստելուց հետո ասեց, որ ինքը մի հատ պիտի վազի դահլիճ, որովհետև նախարարներից մեկին հարց ունի տալու ու կվերադառնա։ Գնաց ու չվերադարձավ, գիտեք, ծանր վիրավորվել է, այսինքն դահլիճ է մտել, մի քիչ հետո դրանից այդ ամեն ինչը սկսվել է, մենք իհարկե չգիտեինք, որ նա գնում է այդպիսի բան կարող է նրա հետ պատահել, բայց չգիտեմ, ինչ-որ բնազդով երևի ասում էինք, որ դե գործ չունես, մնա, վերջապես քո հյուրերն են եւ այլն, նա գնաց, մենք շարունակեցինք բանակցությունները ռուս բիզնեսմենների, ռուսաստանյան բիզնեսմենների հետ, որոնց նպատակներ Ամերիկայում հայկական շրջանակների հետ բիզնես հաստատելը, ուստի եւ դրա համար ուզում էին հանդիպել դաշնակցականների հետ, որպեսզի իմանան Ամերիկայում ում հետ գործ ունենան։ Ահա ամբողջ պատմությունը։ Իհարկե, մենք Անդրանիկ Մանուկյանին նույնպես առողջություն ենք մաղթում և հույս ունենք, որ շատ շուտով կապակերպվի, չնայած իրոք ծանր է։ Ըստ ծանր է, ես եղա նրա մոտ, իմ շատ մտերիմ ընկերն է զբաղվում նրա բժիշկն է փաստորեն հիմա և վիրահատությունն է արել, շատ դժվար վիճակի մեջ է Անդրանիկը, Աստված պիտի օգնի բոլորիս, որ դուրս գա։ Մնացած ինչ որ հնարավոր է անել երկնային մեթոդներով, բժիշկներ, լավագույն ապարատուրա, տեխնիկա նախ արդեն անում են շատ բարձր մակարդակով, ինչ էլ պետք լինի անպայման իհարկե կարվի, սակայն Աստծո օգնությունը մեզ բոլորովին այս դեպքում չեր խանգարի։ Պարոն Հովանեսյան, ես մեկ անգամ ևս շնորհակալություն եմ հայտնում մեր ծրագրին մասնակցելու համար և հրաժեշտից առաջ ուզում եմ հեռուստադիտողներին հիշեցնել, որ մենք վաղը կփորձենք ստուդիա հրավիրել Ազգային ժողովի նոր ընտիր փող
նախագաներից մյուսին Տիգրան Թորոսյանին, իսկ ինչ վերաբերում է նախագահին, հավանաբար դուք գիտեք, որ Արմեն Խաչատրյանի հետ Ռոբերտ Մավիսակալյանը, եթե ոչ վաղը, ապա առաջիկա երկու օրերի ընթացքում նույնպես կհանդիպի, արդեն կա նախնական պայմանավորվածություն, չնայած պարոն Խաչատրյանը ապաքինվում է։ Մի խոսքով, հետաքրքիր հանդիպումներ ձեզ Արմենիա հեռուստատեսության եթերում դեր սպասվում են, վաղը մեր երկրորդ հյուրն է լինելու նաև Հայաստանի և Լիտվայի ժողովրդական արտիստ Գեղամ Գրիգորյանը։ Եկեք այսքանով մի անհրաժեշտ տանք, մաղթենք բարի գիշեր և հուսանք, որ ամեն ինչ ի վերջո կընկնի իր տեղը։ Հուսանք, շնորհակալություն ձեզ։ Շնորհակալություն ձեզանից էլ, որ եկաք։ Շնորհակալություն։ Ցտեսություն։ 1990 թվականից առ այսօր DeLonghi ընկերությունը հանդիսանում է սրճեփների արտադրության մեջ բացարձակ առաջատարը։ Իտալական DeLonghi ընկերության պաշտոնական գործընկեր Vega.